Ապրիլի 22-ից Ամերիկայի Միացյալ Նահանգները վերագործարկում է GSP ընդհանրացված արտոնությունների համակարգի տրամադրումը Հայաստանի համար։ Համակարգում ներառված ապրանքները կարող են մուտք գործել Միացյալ Նահանգների շուկա մաքսատուրքի իջեցված կամ զրոյացված դրույքաչափերով։ Քանի որ GSP-ի վերագործարկումը հետադարձ ունի, ներմուծողները կարող են դիմել մինչև համակարգի վերագործարկումը 2018 թվականի հունվարի 1-ից ապրիլի 22-ը վճարված դուրքերը հետ ստանալու համար։ Կարծում եմ, այս հարցում շատ կարևոր է կառավարության դերակատարությունը, որը պետք է համապատասխան կառույցների միջոցով իրազեկի գործարար շրջանակներին, նաև հանրությանը, թե ինչ օգուտներ կարող են իրենք ակնկալել մասնակցելով գործարար կապերին կամ հաստատելով գործարար կապեր համագործակցելով։ Հայաստանից Ամերիկա արտահանվող ապրանքների մոտ 60% օգտվում է GSP համակարգից։ Մեր երկիրն այս համակարգից լավագույնս օգտվողների ցանկում է։ Այն կարևոր է գործարարների համար, քանի որ նպաստում է ֆինանսական ռեսուրսների տնտեսմանը, տեղական ծագման ապրանքների ամերիկյան շուկայում ավելի մատչելի գներով իրացվելուն։ Վերջին տարիներին մեր համայնքի դիտարկելով որպես սպառողական շուկա, կարողանում ենք նաև տեղական արտադրանք հասցնել, դա գյուղմթերքների վերամշակում, ալկոհոլային, ոչ ալկոհոլային խմիչքներ, հանքային ջուր, խմելու ջուր եւ այլն։ Ըստ տնտեսագետի, գործակցությունն ավելի լայն շրջանակ կարող է ընդգրկել։ Մենք լուրջ հնարավորություններ ունենք առողջապահության, զբոսաշրջության, կրթության ոլորտում։ Ընդհանրացված արտոնությունների համակարգը բավականին լայն հնարավորություն է ընձեռում մեր երկրի գիտատար ճյուղերի համար։ Ուղղակի հիմնական շեշտը պետք է դնել փոխշահավետության վրա, նկատում է Թաթուլ Մանասերյանը։ Բարձր տեխնոլոգիաների, տեղեկատվական տեխնոլոգիաների բնագավառում մասնավոր սեկտորը ինքը արդեն որոշակի առաջընթաց գրանցել է։ Այսպիսի համագործակցություն եւ GSP-ում ընդգրկվելուս սիլիկոնյան հովտի հետ հատկապես համագործակցությունը մեզ համար կարող է իսկապես բախտորոշ նշանակություն ունենալ։ Հենց այդ ոլորտի ընկերություններն են Միացյալ Նահանգների, որոնց օգնությամբ Հայաստանում արդեն տեխնոլոգիական քաղաք պոլիս է ստեղծվում եւ կենտրոնները ավելի հզորանում են, բայց շատ կարեւոր է, որ մենք համակարգված բնույթ հաղորդենք դրան, ոչ թե եւ ոչ միայն առանձին ընկերությունների մասշտաբով, այլ համապետական ծրագրերով։ Տնտեսագետի կարծիքով, եթե մենք ճիշտ իրացնենք մեր ներուժը, ապա կարող ենք օգտվել ոչ միայն GSP համակարգից, այլև Միացյալ Նահանգների կառավարության ընձեռած այլ հնարավորություններից։ Հասմիկ Օհանյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։